Ժորժ ջան, մարդիկ գրում են ինձ, ահազանգում են, որ աշխատում են եւ չեն ստանում իրենց աշխատավարձը։ Ամիսներով չեն ստանում, ուշացումները տարբեր ընկերություններում, խոշոր, միջին, հայտնի մեծ ընկերություններում, անունները չեմ ուզում դեռևս տամ, գործատուներ, որոնք որ ամիսներով ուշացնում են աշխատավարձները կամ 8 ժամ աշխատացնելու փոխարեն աշխատացնում են 12, 13, 14 ժամ, տալիս են 8 ժամվա համար, հանում են նաև մարդկանց աշխատանքից մի քանի ամիս աշխատացնելուց հետո եւ վերջնահաշվարկ չեն ուզում անեն։ Դուք խախտում եք իրավունքները մարդկանց, որոնք որ ամրապնդված են աշխատանքային օրենսգրքում։ Հարգելի քաղաքացիներ, դուք ունեք իրավունքներ։ Այո, դուք կարող եք դիմել, կա տենց առընթեր կառավարությանը մարմին, որը կոչվում է աշխատանքի տեսչական մարմին, ծառայություն, որը պարտավոր է օգնի ձեր իրավունքները վերականգնելու համար։ Այո, կառավարությանը առընթեր նման մարմին կա ու դուք իրավունք ունեք դիմելու եւ ձեր իրավունքները պետք է պաշտպանվեն։ Հիմա ես, Արման Ղուկասյանս, հանուն սոցիալական արդարության կուսակցության նախագահան, կոչ եմ անում բոլոր գործատուներին, դեռևս անունները չեմ տալու, բայց եթե շարունակվի, հերթով նշելու եմ, թե որտեղ է նման խախտումներ տեղի ունենում հաջորդ տեսանյութերում եւ ասում եմ հետեւյալը, որ դուք արագացրեք, ձեր աշխատողներին գումարները տվեք, ձեր աշխատողների իրավունքները մի խախտեք, որովհետեւ դուք ենթակա եք մեծ միլիոնավոր դրամների տուգանքների եւ ձեզ մոտ կսկսվեն ստուգումներ։ Մոտակա օրերին դուք պետք է տաք ձեր աշխատողներին աշխատավարձերը, որ մի քանի ամիս չեք տալիս, դրանք տարբեր ընկերություններ են, կրկնում եմ, եւ նաեւ այն ընկերությունները, որոնք որ մարդկանց գործից հանում են եւ հետ հաշվարկ չեն անում, պարտավոր եք անել, որովհետեւ արդյունքում վճարելու եք շատ ավել տուգանքներ եւ ի վերջո այդ տուգանքները միլիոնավոր դրամների են հասնելու եւ մեկ է տալու եք ձեր աշխատողների աշխատավարձները։ Տվեք, տվեք, քանի ուշ չի։ Ժորժ ջան, խնդրում եմ, տարածեք այս տեսանյութը, բաժանորդագրվեք, մեկնաբանեք ու պաշտպանեք ձեր իրավունքները։ Այո, միասին ենք պաշտպանելու ձեր իրավունքները։ Բաժանորդագրվեք իմ էջին։